Հենց նոր ականատես եղա, թե ոնց էս խեղճին քշում էին, տեղից անձրև ա, ու ահավոր թրջված ցեղ, ես էլ ուտելիք չունեմ, բալ էս մոտս, հələ ինչ մեղք կա, այս տռասի վրա ապրող խեղճ շունիկն ա, այս ինձ տռասին ապրում են փողոցը, ինչ կլինի իրան որդեգրեք, ձագ ա էլի, մի հատ անխիղճ մեկը բերե իրան բրախել ա այստեղ, այս տռասի վրա, մի 2-3 ամիս առաջ, վախտը բերել ա մինչև հիմա սաղ ա, սաղ վրեն տիզեր ա, մեռա հանելով, չգիտեմ, հիմա էլ այսինց թրջով է, ցերեկն եկա չտեսա, հիմա էլ անձրև ա հենա գցում։ Ինչ կլինի, մեկդ որդեգրեք տարեք իրան, շատ մեղք ա, այս հենց փողոցում դատարկության մեջ ապրում ա։ Մարդիկ էլ մենակ քշում են էս խեղճին, հա, ձոքս, հա, կուրտկես նոր էի լվացել, սաղ ցեխ արիշ, հա, ձոքս, հա, հա, շատ կուզեի քեզ տանեմ, բայց տեղ չունեմ, այ ջան, հա, հա, ոչ էլ ուտելիք կա մոտս, հա, ձոքս, հա, ձոքս, մի քիչ ա մնացել, դե վաղը կերակրեմ, կպրծեն ուտելիքը, դի դիմանաք մինչև վաղը կբերեմ կյանքս, всё, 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 ձոքս, всё, շատ մեղք ա, շատ, всё, всё, ձոքս, всё, всё, ինչ մեղք ա, ինչ մեղք ա, ով տանի իրան կխերվի, խերի մեջ կկորի, ժողովուրդ ջան, տարեք, մեղք ա, շատ մեղք ա, սաղ ջանը թաց ա, այս ցեխին, այս անձրևին դուսը, սենց, չգիտեմ, մնա, թաց եղանակ ա։ Գնացի, լավ ջան, կներես, այսօր բան չունեմ մոտս ուտելիք, հետևից սե մի արի։ Այս թուղթը բան չեմ, չի ասել։ Գալիս է։ Ինչ մեղք ա, տուն են ուզում, սեր են ուզում այս խեղճերը։ Այստեղ այս տռասին քանի շուն ընկան ավտոյի տակ։ Հա, ձոքս հետս ես խաղում, հա, ոխ, ձոք հետս ա խաղում։ Ոխ, ազիզ ջան, ինչ ասեմ, ինչ ասեմ, չունեմ մոտս ոչ մի բան։ Աչքերը խեղճ, աչքերը խեղճ, այ, քեզ այստեղ բերողը, ինչ ասեմ, թող Աստված էլ իրան այցենց անօգնական գցի փողոցները, ուրիշ բան չունեմ ասելու։ Այ, գնացի, լավ ջանս, всё, պիտի ես գնամ տուն հասնեմ, շատ ուշ ա։ Դու էլ ես տուն ուզում, ինչ անենք, խեղճ երեխուս տուն չկա։ Գնա, գնա, ձոքս, գնա։ Իմ ավտոյի տակ չեմ գնի աղոթենք, չգիտեմ։ Ահավոր ա, որ նայում են վրեդ, բայց ուտելիք даже չկա, խեղճին որ տեսնում եմ։ Ինչ մեղք ա։ Խեղճ ձագը։ Խեղճ ձագը։ Գնացի, լավ ջան, գնա։ Խելոք մնա, վաղը կբերեմ։ Վայ, խեղճս։ Հիմա լացում ա։ Իրա ձայնը։ Այս իրա ձայնը, լացում ա, կանչում ա ինձ։ Ոխ, ձագս, լացում ա, վազում ա հետևիցս։ Ձագ, ախր ես տեղ չունեմ, քեզ ուր տանեմ, կյանք, քեզ ուր տանեմ, լացում էր։ Ես բան, ուտելիք չկա մոտս, համո։ Այ գնանք խանութ տնանք, ինչ կարամ առամ քո համար։ Արի, բայց ընդ էլ են շները չեն թողա։ Հա, օխ, փորը փոշման ասում ա, ուտելիք չես տալի ինձ։ Չկա մոտս, կյանք։ Ուֆ։ Թարս ա, հենց վերցնում եմ, հետս չեն ելնում, հենց չեմ վերցնում, գալիս են։ Հիմա լացում ա։ Լացում ա, նայում ա։ Խեղճս։ Ինչ մեղք է, ինչ մեղք է։ Քնուշ-Շիրտանի, եթե ինչ-որ երշիկ չեմ, 10 հատիկ առել եմ, գնամ մաքրում, որ տանեմ տամ, հիմա գնամ իրան կարենամ գտնեմ։ Всё, առա, հիմա հետ եմ գնում, այսքան լիքը առել եմ, իմ երեխուն տամ, որտեղ գիշերը չէի կարա քնել։ Հիմա գտնեմ իրան, հետևից տենց էր լացում, այդ ձայնը ականջիս մեջ չի անցնում, ինչ։ Նա, այնտեղ է, այնտեղ է, արի, արի, ես քո համար երջիկ բերեցի, արի կյանքս, արի, արի, նա ինչ բերեցի, արի, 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 տես քեզ ինչ բերեցի, սպասի, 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 հանգիստ կեր, ավազները հետը չուտես, մի րոպե, սպասի, սպասի, կեր, կեր, հանգիստ կեր, կեր, կեր ձոքս, հանգիստ կեր, քոն ասա, կեր, կեր, սոված ես, բայց կթողայի դու տենց մնայիր, չէ, կյանքս, չէ, սպասի, սպասի, շուտ եմ, Սա, սա տենց։ Դե ինչ էստեղ։ Դե սոված էր, դրա համար լացում էր հետևիցս, ասում էր՝ նուժել ինձ սոված ես թողալու։ Կեր գնաց, չէ, մաման քեզ սոված չի թողա։ Հանգիստ չի հոգի ես։ Всё։